1915 թվականի ապրիլի 7-ին իրիկվա շաբաթին ընկանք ճամփա, օրինակ, սկսում է տեղանության ճանապարհն է նկարագրում։ Սա հատված է այն շարադրությունից, որը գրել են ցեղասպանությունը վերապրած երեխաները։ Հայ մեծանուն բանաստեղծ Վահան Տերյանը 1915 և 16 թվականներին այցելել է Երևանի այժմյան Արամի փողոցում տեղակայված որբանոց։ Այնտեղ հավաքվել էին վասպուրականից գաղթած երեխաները։ Հայ բանաստեղծի նպատակը մեկն էր՝ պատմություններ հավաքել երեխաներից։ Սակայն հաշվի առնելով երեխաների հուզական աշխարհը, փաստահավաք աշխատանքը փորձել է իրականացնել խաղ դասի միջոցով։ Եվ երեխաներին շարադրություններ հանձնարարեց, շուրջ 30 շարադրություն, 46 ձեռագիր թերթ։ Երեխաներ կային, որ մասնակցել են անձամբ Վանի ինքնապաշտպանությանը, խորագիրը տեսնում եք, Վանա կռիվ, Վանի պատերազմ, Վանի գաղթ։ Այստեղ ներկայացնում են այդ ինքնապաշտպանության ընթացքում իրենց, այսինքն երեխաների աչքերով ինչպես էր, կամ գաղթը երեխաների աչքերով, տեղահանությունը երեխաների աչքերով, բացառիկ վկայություններ կան շարադրություններում, ընթերցում ենք նաև տողեր երեխաների կամ կանանց առևանգման դրվագների մասին։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի ժամանակավոր ցուցադրությունների սրահում ներկայացվել է փաստագրելով հանցագործությունը հայոց ցեղասպանության ականատես վավերագրողները խորագրով ժամանակավոր ցուցադրությունը նվիրված ցեղասպանության 111-րդ տարելիցին։ Ներկայացված են հայոց ցեղասպանության տարիներին հայ անհատների, հայկական, հոգևոր, հասարակական, քաղաքական կառույցների փաստահավաք աշխատանքները։ Վավերագրողների մեծ մասը հայոց ցեղասպանությունը վերապրողներ էին եւ ուրեմն մի կողմ դնելով իրենց այդ ուրեմն զոհի հուզական կողմերը եւ այլն, այնուամենայնիվ այդ տարիներին քաջ գիտակցել են գործի կարևորությունը եւ լուրջ աշխատանք են կատարել։ Այստեղ առանձին ցուցադրության մեջ առանձին խորագրերով ներկայացրել ենք Բաքվի հայ հեղափոխական կոմիտեի, ուրեմն հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցության Բաքվի կոմիտեի կատարած աշխատանքը, մի մեծ լայնածավալ ծրագիր էր, որը կոչվում էր Վշտապատում։ Ցուցահանդեսի մի ամբողջ անկյուն նվիրված է պոլսահայ գրող Արամ Անտոնյանին, որը ապրիլի 24-ի լույս 25-ի գիշերը ձերբակալված հայ մտավորականներից էր։ Անտոնյանը հրաշքով է փրկվել եւ հայտնվել է Մեսքենայում, որպես ականատես իր հետ այդ երկիր տանելով աղետալի վիճակի վավերագրությունը։ Արամ Անտոնյանը այն առաջին բացառիկ վավերագրողներից էր, որը սկսում է փաստահավաք իր գործունեությունը դեռ աքսորավայրից, դեռ 1915 թվականից, եւ այս վկայությունները հատկապես արժեքավոր են նրանով, որ հավաքվել է թարմ հիշողությամբ, միայն վերապրողների վկայությունների հավաքումով չի սահմանափակվել։ Նա շատ ակտիվ եռանդուն գործիչ էր եւ կարողանում է համոզել Հալեպում գտնվող թուրք պաշտոնյա Նաիմ Սեֆաբեին հայերին վաճառել 50-ից ավելի ուրեմն գաղտնագիր հեռագրեր։ Ներկայացված են փաստեր նաև Պոլսի պատրիարքարանի գործունեությունից։ Օրինակ, պատրիարքարանը կազմել է հարցաշարեր եւ ուղարկել Օսմանյան կայսրության ազգային եկեղեցական կառույցներին։ Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքարանը Զավեն պատրիարքի պատրիարք Զավեն Տերիղյանի բարձր հովանու ներքո 19 թվականին ստեղծվում է տեղեկատու դիվան կառույցը, հավաքվում են բացառիկ վավերագրեր, ոչ միայն ուրեմն վկայություններ վերապրողների, այլ տարբեր փաստաթղթեր, ֆոտոդոկումենտալ նյութեր, մինչև ցեղասպանությունը ենթադրենք, տվյալ գավառում, նահանգում կամ տվյալ թեմում հայերի թվաքանակի հետ կապված հարցեր, նյութական ուրեմն ունեցվածքի հետ կապված հարցեր, բուն ցեղասպանության շրջանում ուրեմն քանի հոգի տեղահանվեցին, քանիսը այսինքն վերապրել են։ Ցուցափեղկերից մեկում Արևմտյան Հայաստանի քարտեզն է, բայց այն պարզապես քարտեզ չէ։ Արամ Անտոնյանի ձեռքով գծված քարտեզ է, որտեղ ներկայացվում է հայերի տեղահանության հիմնական ուղղությունները եւ համակենտրոնացման ճամբարները։ Ներկայացված նմուշներից մեկն էլ գաղտնի հեռագիրն է, ուղղված Հալեպի նահանգապետին։ Դրանում որևէ հայ անուն չի նշվում, սակայն հասկանալի է դառնում, թե ում է վերաբերում այն։ Ներքին գործերի նախարար Թալաթի գաղտնագիր հեռագիրը ուղղված Հալեպի նահանգապետ Մուստաֆա Աբդուլհալիկ Ռենդային, որտեղ ասվում է, որ հավաքեցեք եւ սնուցեք այն երեխաները, որոնք չեն հիշում իրենց ծնողների հետ կատարվածքը, մնացածին կցեք ուրեմն քարավաններին եւ ղրկեցեք։ Աննման ուրեմն վավերագրերի շնորհիվ ուրեմն հայոց ցեղասպանության իրողությունը ուրեմն փաստարկվում է անհերքելիորեն։
Ցուցադրության մեջ ներկայացված են նաև հայոց ցեղասպանության վերաբերյալ վաղ հուշագրություններ։ Դրանք որպես առաջնային եւ հիմնարար սկզբնաղբյուրներ կդրվեն հայոց ցեղասպանության հետագա ուսումնասիրության հիմքում։ Արմինե Գևորգյան, Տիգրան Մաթևոսյան, Ռադիոլուր։